Օրեր առաջ համացանցում տեղեկություն տարածվեց, որ Սուրեն Փաղլևանյան և Յանա Դանիելյան զույգն ամուսնալուծվել է։ Լուրը հաստատել էր Յանան, նշելով, որ պահպանել են լավ հարաբերություններ, բայց լուծումը բաժանումն էր։ Նշենք, որ Սուրենն ու Յանան ամուսնացել են 2009 թվականին, 2011 թվականին լույս աշխարհ եկավ նրանց դուստրը՝ Ադելը։ Մինչև ամբողջ համացանցը քննարկում էր զույգի ամուսնալուծությունը, Յանան էլ իր սոցիալական էջերից հեռացնում էր բոլոր համատեղ լուսանկարները, Սուրենի ինստագրամյան էջը շարունակում է մնալ նույն ընտանեկան լուսանկարներով, նա նույնիսկ չի հեռացրել այն հրապարակումները, որտեղ միայն Յանան է։ Առաջարկում ենք նաև դիտել հաղորդավարի վերջին շրջանի հրապարակումներից մի քանիսը։